Ժողովուրդ ջան, այս բնակարանի մասն է խոսքը, նախասրահ, որտեղից ունենք երկու ննջասենյակներ, սանհանգույց, հյուրասենյակ և խոհանոց։ Խնդրեմ, դուբի պարկետ, դուբի դռներ, առաջին ննջասենյակը վերանորոգված, զգեստասենյակով, ջեռուցման խողովակները պատերի մեջ է, լարերը փոխված է, սա առանձնացված սանհանգույց, լոգասենյակը կանգնովի լոգախցիկով, շատ մեծ տուն է, 167 հազարով, 103 քառակուսի, սա երկրորդ ննջասենյակն է, պարկետը դուբից է, նոր վերանորոգված է, չբնակեցված։ Սա խոհանոցն է, կահավորած, ներկած կահույքով, սպասք լվացող սարքը առկա է, գազօջախը առկա է, մեծ ընդարձակ հյուրասենյակ, 103 քառակուսի պանելային շենք, երկրորդ հարկ, Ձերժինսկի դպրոցի հետևի շենքն է, 167 հազարով։